Moskvan delimitația e parta drum e sparnum nor patereazmov, lera ghirketei mă gjume. Rusastani dașnuțian agână paștona ca nercaia țuțici Maria Zaharova i hanrăini harțării patas hanere care li e gână hatel haiastani și antajii e întarchelu naha patereazma ca în porț. Arans nasne gher cu himna ca în pa. Zaharova în Yerevani e bag fiind hordorele anha pahira ca nasner samana zatum e samana gățum rusa ca în cartez nerov. Na în gățele vor la cinum, Turcia izoravarșuțiunerii aritov, Kremle pohăm bărnman mece gât vom Bakfi het. Ընդհանրապես գերիների, Բաքվի ներխուժումների եւ այլ սադրանքների կապակցությամբ հայկական կողմից հարցերին Մոսկվայի պատասխանները մեկն են՝ անհրաժեշտ է սահմանազատում եւ երակոմ պայմանավորվածությունների անվերապահ կատարում։ Այդպիսով Մոսկվան հաստատում է Բաքվի գործողությունների իր առնվազն առաջնորդությունը, եթե ոչ հրահանգավորումը Հայաստանի սահմանազատում պարտադրելու համար։ Լաչինում թուրքական զորավարժությունը, ինչպես նաեւ Գորիսկա պանջանապարհին ստեղծված իրավիճակը անկասկած այդ շարքից են։ Լաչինի թուրքական զորավարժությունը մեծացնում է լարումը, Հայաստանին կապող ճանապարհը փակելու եւ Արցախում հայ բնակչությանը պատանդի կարգավիճակում պահելու սպառնալիքով։ Ռուսաստանի խնդիրների ու նպատակների եւ քայքայվող բուֆերի դերակատարմամբ Հայաստանի պարտադրվող գործընթացի շուրջ մեկնությունը Ռուսաստանը ջանում է չփլուզվել Փաշինյանը ամփոխարինելի հոդվածում։ Ռուսաստանի կիրառած հիբրիդային միջոցները նոր չեն եւ թվում է 200-ամյա արյունոտ փորձը պետք է ճշգրտումներ մտցներ հայ հանրության մտածողության ու մոտեցումների մեջ։ Ռուսաստանի ճնշումների մեծացման ներկայիս փուլը Հայաստանում ուղեկցվում է։ Ռուսաստանը զգացել է իր սխալը, Ռուսաստանի եւ Բաքվի միջև լուրջ հակասություններ են առաջանում, ՌԴ խաղաղապահները օգնության հասան այստեղ այնտեղ տիպիկ քարոշչությամբ։ Երակոմ հայտարարության անվերապահ կատարման հիմքով կազմավորված խորհրդարանը զբաղված է ինչով ասես, բացի առանցքային խնդիրների քննարկումներից բեմադրելով իշխանություն ընդդիմություն կլոունական խորհրդարանում, մամուլում ու փողոցներում։ Կառավարությունը համաձայն է ամեն ինչի հանուն խաղաղ դարաշրջանի, որը ռուսական ռազմավարության մեջ հայերին ընդամենը նորաղետի պատրաստելու մի շրջափուլ է։ ՌԴ-ում սպասվող զարգացումները կարող են կրճատել անգամ այդ շրջափուլը, ինչը հիանալի գիտակցում են Բաքվում։ Անելանելի է արդյոք իրավիճակը։ Միանշանակ ոչ, Հայաստանի դեմ կիրառվող մասշտաբային ագրեսիան արդեն իսկ վկայում է հայկական խնդիրների ներուժի մասին, այլապես 3-6 պետություն իրենց ոչ ջանքը չէին ուղի դրա չեզոքացմանը։ Այդ ներուժը գիտակցելու ստայդամ ազգային օրակարգեր է պետք մշակել ճեղքումն ապահովելու համար։ Դրա բոլոր հնարավորությունները կան, թե ներքին, թե արտաքին։